Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել։ Եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Ադնակլասնիկում, Տելեգրամյան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրվող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Գրանցվեք, գրանցվեք, որպեսզի այն ինչ որ ես ձեզ նվիրում եմ, դա ձեզ հասանելի լինի։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю талисманы, обереги, амулеты. Для каждого человека составляю индивидуальную натальную карту, астрологическую матрицу, делаю чистку, ставлю защиту и разные-разные ритуалы. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю всю себя в доме, а если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Սիրելիներս, այժմ մտնելու եմ իմ երկուժամյա ուղիղ եթեր, որտեղ պատասխանելու եմ ձեր հարցերին, որպեսզի ձեր հարցերին պատասխանեմ, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր սոցիալական վիճակը, ամուսնացած եք, ամուսնացած չեք, նաև կողքը գրում եք ձեր հարցը ձեր կյանքի որ բնագավառին է վերաբերվում, առողջական, անձնական, գործնական, ֆինանսական, որպեսզի ես կարողանամ ավելի ինչքան հնարավոր է ճիշտ և ռեալ ձեր հարցերին պատասխանել։ Նաև, սիրելիներս, դուք կարող եք գրել, եթե դուք ցանկանում եք իմանաք, ձեր վրա կա թուղթուգիր, անեծք կամ ինչ-որ նեգատիվի տեսակ, դուք դա նույնպես կարող եք գրել, ես նույնպես կկարողանամ այդ հարցերին պատասխանել։ Եթե ես պատասխանելու ընթացքում զգացի, հասկացա, որ ձեր խնդիրը, ձեր պրոբլեմը ինչ-ինչ նեգատիվի արդյունք է, ես դա նույնպես, սիրելիներս, բարձրաձայնելու եմ։ Իմ ուղիղ եթերները ունեն նաև նման ուղղվածություն։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоязычные, понимают только русский язык. Вы тоже можете давать свои вопросы на русском. Я с большим удовольствием отвечу и наши вопросы. Пишите ваше имя, пишите, сколько вам лет и какую именно сферу вашей жизни вам интересует. Я с большим удовольствием и на ваши вопросы тоже отвечу. Հերմինե, 38 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 38 տարեկան, առողջական։ Սիրելի Հերմինե, ճիշտ է, կա առողջական խնդիրներ, բայց նաև կա լավացում։ Ձեր առողջական խնդիրը դա նեգատիվի արդյունք չէ, ցույց է տալիս առողջացում, ցույց է տալիս առողջացում, սիրելի Հերմինե։ Ջուլիա, 25 տարեկան, Ջուլի, երբ ամուսնություն կլինի։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ջուլիի համար։ Ջուլի, 25 տարեկան, երբ ամուսնություն կլինի։ Սիրելի Ջուլի, ամուսնություն կլինի եւ շատ մոտ ժամանակահատվածում ձեր երազանքն ու նպատակը կկատարվեն, կլինի ամուսնություն, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում, սիրելի Ջուլի, մոտ ժամանակահատվածում կլինի ամուսնություն։ Զարիտը Իտամիյան, есть ли чувство между вами? Какое чувство к вам? Зарита Тамия. Посмотрим, есть ли чувство и какое чувство есть. Вообще-то показывает, что чувство есть, но пока еще очень маленькое чувство, но это чувство имеет возможность еще больше, еще сильнее стать. Любовь будет, и большой любовь будет. Լիլիթ Առնո, երբ կամուսնանաք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիլիթ Առնո, երբ կամուսնանաք։ Սիրելի Լիլիթ, սիրելի Առնո, դուք անպայման կամուսնանաք։ Շատ, շատ մոտ ժամանակահատվածում, շատ մոտ ձեզ լինելու է ամուսնություն, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում։ Вам тоже спасибо։ Ոսկեհատ 65 տարեկան ընդհանուր։ Ոսկեհատ 65 տարեկան ընդհանուր։ Սիրելի ոսկեհատ, ցույց է տալիս, որ լինելու է հաջողություն։ Ինչ որ երազանք ունեք ձեր, ձեր ընտանիքի համար, ձեր այդ երազանքները, նպատակները կատարվում են։ Նույնիսկ եթե կան պրոբլեմներ, այդ պրոբլեմները լուծվում են։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի ոսկեհատ։ Անի Վաչե, կմիանաք թե ոչ։ Անի Վաչե, կմիանաք թե ոչ։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ ձեր հարաբերությունները ամբողջովին գլխի վրա թառած են։ Սիրելի Անի, սիրելի Վաչե, ձեր բաժանության պատճառը անեծքն է, թուղթուկիրն է, հնարավոր է երկուսիդ վրա, հնարավոր է անհատական ամեն մեկի ազգի վրա, նեգատիվի պատճառով բաժանություն է եղել, նեգատիվի պատճառով էլ չեք միանա։ Դուք պետք է այս նեգատիվից ձերբազատվեք, նոր դրանից հետո հնարավոր է ձեր անձնական հարաբերությունները լավանա։ Դավիթ Թեմինե, կհաշտվեք թե ոչ։ Դավիթ Թեմինե, կհաշտվեք թե ոչ։ Կա խնդիրներ, սիրելի Դավիթ, սիրելի Թեմինե։ Այո, ճիշտ է, խնդիրներ կա, բայց դուք կհաշտվեք, հաշտություն կլինի։ Գագիկ 77 տարեկան, առողջական։ Գագիկ 77 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գագիկի համար։ Սիրելի Գագիկ, ճիշտ է, կա առողջական խնդիրներ, բայց նաև կա առողջացում։ Դուք կլավանաք, դուք այդ առողջական խնդիրները կհաղթահարեք և դուրս կգաք։ Խաչիկ 38 տարեկան, ընդհանուր։ Խաչիկ 38 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Խաչիկ, ցույց է տալիս հաջողություն և ձեր անձնական ոլորտում, և ձեր գործնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում։ Եթե նույնիսկ կա խնդիրներ, պրոբլեմներ, սիրելի Խաչիկ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ձերբազատվում եք։ Հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի մեջ, սիրելի Խաչիկ։ Արուսյակ 48 տարեկան առողջական։ Արուսյակ 48 տարեկան առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Արուսյակ։ Սիրելի Արուսյակ, ձեր առողջական խնդիրը դա թուղթուգրի անեծքի արդյունք է։ Գիտեք ինչ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, որպեսզի ձեր առողջացումը լինի լիարժեք։ Եթե դուք նույնիսկ գնաք բուժ հիմնարկություն, ճիշտ բուժ, գիտեք ինչ, ճիշտ բուժում չեք ստանա, դուք չեք ապաքինվի, ընդհակառակը, քանի գնա, անգամ կվատանա ձեր առողջական վիճակը։ Բացի բուժ հիմնարկ այցելելու, բացի առողջացման պրոցեդուրաներ ընդունելու, սիրելի Արուսյակ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս անեծքը, այս նեգատիվը ձեր վրայից մաքրել, նոր դրանից հետո կլինի լիարժեք առողջացում։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի առողջացում, սիրելի Արուսյակ։ Սուսաննա, 63 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սուսաննա, 63 տարեկան, առողջական։ Սիրելի Սուսաննա, ձեր առողջական խնդիրը թուղթուգրի անեծքի արդյունք է, նեգատիվի արդյունք է։ Այնքան է նեգատիվը ուժեղացել, որ ձեր ֆիզիոլոգիական դաշտի վրա է սկսել ազդել։ Քանի կա այս նեգատիվը, սիրելիս, չի լինի առողջացում։ Բուժ առողջական պրոցեդուրաների հետ նաև մաքրման գործողություն կատարեք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, սիրելի Սուսաննա, որ լինի առողջացում։ Քանի այս նեգատիվը կա, չի լինի առողջացում։ Ձեր նախնիների վրա անեծք կա, ձեր տոհմի վրա անեծք կա, դրա պատճառով էլ դուք այդ առողջական խնդրի մեջ եք։ Սերգեյ Էլեն, կմիանաք թե ոչ։ Սերգեյ Էլեն, կմիանաք թե ոչ։ Ոչ, ձեր բաժանությունը թուղթուգրի պատճառ է, անեծքի պատճառ է, դուք չեք միանա, քանի այս թուղթուգիրը և նեգատիվը կա։ Հնարավոր է, եթե թուղթուգիրը նեգատիվը մաքրեք, նոր դրանից հետո հնարավոր է լինի միացում, բայց քանի այս նեգատիվը կա, չի լինի միացում։ Հայկո Անուշ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկոյին և Անուշին։ Ձեր ընտանիքում փոփոխություն կլինի, թե ոչ։ Հայկո Անուշ։ Այո, այո, փոփոխություն կլինի։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կկատարվի, սիրելի Հայկո, սիրելի Անուշ։ Այո, կլինի փոփոխություն։ Ձեր երազանքն ու նպատակը կկատարվի։ Գրիգոր, 26 տարեկան, ֆինանսական։ Գրիգոր, 26 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Գրիգոր, ձեր վրա կա նեգատիվ, փակված է և ձեր ֆինանսականը, փակված է և ձեր անձնականը։ Փորձում եք ինչ-որ գործողություն կատարել, բայց չի ստացվի այդ գործողությունները։ Գիտեք ինչ, խնդիրներ, պրոբլեմներ։ Սիրելի Գրիգոր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ֆինանսներ, կլինի հաջողություն։ Փակված է ձեր մոտ ամեն ինչ, սիրելի Գրիգոր։ Անահիտ, 25 տարեկան, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Անահիտ, տան հարցը կլուծվի, թե ոչ։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով չի լուծվի այդ տան հարցը։ Անընդհատ պրոբլեմներ կա, կա առողջական խնդիրներ, կա ֆինանսական խնդիրներ, կա անձնական խնդիրներ, կա դուք մի պրոբլեմից դուրս չեկած ընկնում եք մյուս պրոբլեմը։ Սիրելի Անահիտ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից, ձեր ընտանիքի, ձեր տոհմի վրայից մաքրեք, նոր կլինի հաջողություն, նոր կլինի տուն։ Փակված է ձեր ամեն ինչը, սիրելի Անահիտ, փակված է։ Գագիկ։ Սիրելի Գագիկի մայրիկ, դիմեք, ութօրական Գագիկի մայրիկ, դիմեք ինձ, անհատական զանգեք, ես կնայեմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ռաֆո 32 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Ռաֆո, կա ֆինանսական խնդիրներ, կա պրոբլեմներ, կա աշխատանքի հետ կապված խնդիրներ, չեք կարողանում այդ խնդիրները հաղթահարել, դուրս գալ։ Սիրելի Ռաֆո, ձեր այդ խնդիրները թուղթուկրի և անեծքի պատճառ է։ Դուք փորձում եք այդ խնդիրները հաղթահարել, դուրս գալ, քանի գնում, այնքան խրվում եք։ Սիրելի Ռաֆո, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Դուք մենակ առանց մաքրվելու ոչ մի բան չեք կարող անել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և կլինի հաջողություն և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Թերմինե, 39 տարեկան։ Հնի վերադարձ, թե նոր սպասումներ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թերմինեի համար։ Սիրելի Թերմինե, նոր հաջողություններ, նոր սպասումներ, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Թերմինե, հաջողություն, ձեր երազանքների, նպատակների կատարում, նորացում է, նոր սպասումներ է, ոչ թե հնի վերադարձ։ Լրիվ նոր էներգիա է մտնում ձեր կյանքի մեջ։ Ստելա, 55 տարեկան, ֆինանսական, առողջական։ Ստելա, 55 տարեկան։ Սիրելի Ստելա, կա խնդիրներ և առողջական, և ֆինանսական, ոնց որ ձեզ կորցրած լինեք, չգիտեք աջ գնաք, չգիտեք ձախ գնաք, կանգնել եք, մոլորված վիճակ է ձեր մոտ, սիրելի Ստելա, ձեր մոտ կա ֆինանսական խնդիրներ, ոնց որ ձեր մեկը երկուս չի տանում, ֆինանսական խնդիրներ, առողջական խնդիրներ, գիտեք ինչ, սիրելի Ստելա, ցույց է տալիս, որ շատ դժվարություններ կա, շատ պրոբլեմներ կա, և առողջական, և ֆինանսական ոլորտում, բայց դուք այդ իրավիճակը կհաղթահարեք, դուրս կգաք։ Ճիշտ է, մի քիչ դժվարություններ է ցույց տալիս, բայց դուք կհաղթահարեք, դուրս կգաք։ Մելինե Սիմոն, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինե Սիմոնի համար։ Մելինե Սիմոն, անձնական։ Կա խնդիրներ ձեր կյանքի մեջ, սիրելի Մելինե, սիրելի Սիմոն, սիրելի Մելինե, սիրելի Սիմոն, ձեր վրա կա նեգատիվ, որի պատճառով կա խնդիրներ, և անձնական, և ֆինանսական, և առողջական։ Սիրելի Մելինե, սիրելի Սիմոն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որովհետև եթե չմաքրվի, ավելի վատ իրավիճակ կլինի, ավելի վատ իրավիճակ կլինի, ձեր խնդիրների, ձեր պրոբլեմների և ընտանեկան, և ֆինանսական, դա կախարդանքն է, դա մագիան է, այս կախարդանքից, այս մագիայից մաքրվեք, կլինի հաջողություն։ Հրաչ, 33 տարեկան, անձնական, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հրաչի համար։ Հրաչ, 33 տարեկան։ Սիրելի Հրաչ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք։ Դրա պատճառով ոչ անձնական կա, ոչ էլ ֆինանսական կա։ Ամեն ինչ թերի է, ամեն ինչ կիսատ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Հրաչ։ Նոր կլինի ֆինանս, նոր կլինի անձնական, ոչ մի բան չկա։ Քանի գնա, այնքան կվատանա, սիրելի Հրաչ։ Արտուր Արմինե, կմիանաք թե ոչ։ Արտուր Արմինե, կմիանաք թե ոչ։ Կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, ոնց որ սառած իրավիճակ լինի։ Գիտեք ինչ, այո, ճիշտ է, սառած իրավիճակ է, քնած իրավիճակ է, բայց նախախնամության կամքով, Աստծո կամքով դուք կմիանաք, դուք կմիանաք։ Անի, 36 տարեկան, առողջական։ Անի, 36 տարեկան, առողջական։ Սիրելի Անի, եթե նույնիսկ առողջական խնդիրներ կա, կա նաև ապաքինում։ Դուք այդ առողջական խնդրից, այդ հիվանդությունից դուրս եք գալիս հաղթանակով, առողջացում է ցույց տալիս։ Մարինե Էդգար, անձնական։ Մարինե Էդգար, անձնական։ Սիրելի Մարինե, սիրելի Էդգար, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված, կա նաև ֆինանսական խնդիրներ։ Սիրելիներս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Այս թուղթ ու գիրը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, նոր կլինի հաջողություն։ Եթե սա չմաքրվի, քանի գնա, ավելի է վատանալու, ավելի է բարդանալու ձեր կյանքը։ Վարդան, 49 տարեկան։ Վարդան, 49 տարեկան։ Սիրելի Վարդան, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով պրոբլեմներ, պրոբլեմներ, պրոբլեմներ։ Ինչին ձեռ եք գցում, քանդվում է, ինչ հունկեր ունեք, փլուզվում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, սիրելի Վարդան, նոր կլինի հաջողություն։ Փակված է ձեր մոտ ամեն ինչ, և անձնական, և գործնական, և առողջական։ Դավիթ, 27 տարեկան, անձնական։ Դավիթ, 27 տարեկան, անձնական։ Սիրելի Դավիթ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Դավիթ, դա կատարվում է։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Գրանցվեք իմ ալիքներից, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Ալվարդ, 20 տարեկան, անձնական։ Ալվարդ, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Ալվարդ, դուք գիտեք, որ ձեր անձնականը փակված է, դուք գիտեք, որ ձեր անձնականը փակված է, ձեր ներքին ձայնը, ձեր ինտուիցիան ասում է, որ ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս սատանայական գործողությունը ձեր վրայից մաքրեք և նոր կլինի անձնական, փակված է ձեր անձնականը։ Ռուզաննա, 42 տարեկան, առողջական։ Ռուզաննա, 42 տարեկան, առողջական։ կա խնդիրներ, սիրելի Ռուզաննա, ձեր առողջական, սիրելի Ռուզաննա, ձեր առողջական խնդրի պատճառը ձեր վրայի եղած թուղթուգիրն ու անեծքն է, քանի կա այս անեծքը, այս թուղթուգիրը, ձեզ առողջացում չկա, ավելի է վատանալու, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կմաքրման գործողություն կատարեք, որպեսզի բուժման պրոցեդուրաները ձեզ օգուտ տան։ Եթե բուժման պրոցեդուրաների հետ մաքրման գործողություն չլինի, բուժումը ապարդյուն կլինի։ Վլադիկ Քրիստինե, ֆինանսական, Վլադիկ Քրիստինե, ֆինանսական։ Ձեր ֆինանսական ոլորտում, եթե կա խնդիրներ, այդ խնդիրները լուծվում են։ Ձեր ֆինանսական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, հաջողություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիրներ կան, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Մանուշակ 20 տարեկան անձնական, Մանուշակ 20 տարեկան անձնական։ Սիրելի Մանուշակ, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են, հաջողություն է ցույց տալիս։ Սիրանուշ, Սիրուշ 29 տարեկան ապագա, Սիրուշ 29 տարեկան ապագա։ Սիրելի Սիրուշ, կան խնդիրներ ձեր անձնական կյանքի մեջ և ֆինանսական կյանքի մեջ, ոնց որ պրոբլեմների առաջ կանգնած լինեք։ Սիրելի Սիրուշ, ձեր խնդիրների մեղավորը թուղթուգիրը և անեծքն է, որի պատճառով ոչ նորմալ կիսատ է ձեր մոտ, ամեն ինչ թերի է, սիրելի Սիրուշ, անեծք կա, թուղթուգիր կա, որը փակում է ձեր ապագան։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ապագան։ Ձեր տունը քանդված վիճակի մեջ է, սիրելի Սիրուշ, մաքրվեք, որպեսզի լինի հաջողություն։ Նարա Արթուր, միասին կլինեք, թե ոչ։ Նարա Արթուր, միասին կլինեք, թե ոչ։ Այո, սիրելի Նարա, սիրելի Արթուր, դուք կլինեք միասին։ Ալա 36 տարեկան ապագա։ Ալա 36 տարեկան ապագա։ Սիրելի Ալա, հաջողություն է սպասվում ձեզի։ Ինչ նպատակ, ինչ երազանք ունեք, դրանք կատարվում են։ Խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում և ձեզ ապագայում սպասվում է հաջողություն, հաջողություն, հաջողություն։ Մանուշ 70 տարեկան ընդհանուր։ Մանուշ 70 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանուշի համար։ Սիրելի Մանուշ, ընդհանուր ձեր տան վրա, ձեր ազգի վրա, ձեր սերունդի վրա կա թուղթուգիր, կա անեծք, որի պատճառով ձեր մոտ ամեն ինչ ընդհանուր փակված է, և անձնական խնդիրներ, և գործնական խնդիրներ, և առողջական խնդիրներ։ Նեգատիվը ձեր ազգի վրա է, սիրելի Մանուշ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս սուրը, այս կախարդանքը, այս մագիան ձեր ընտանիքի, ձեր ազգի վրայից մաքրեք, որպեսզի լինի հաջողություն։ Լրիվ ընդհանուր ամեն ինչ բացակայում է ձեր կյանքի մեջ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերիների համար, լայքերի համար, սրտիկների համար։ Շնորհակալ եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Անահիտ, 39 տարեկան։ Տեսնենք ինչ կա մեր սիրելի Անահիտի անձնական ոլորտում։ Անահիտ, 39 տարեկան։ Սիրելի Անահիտ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Եթե նույնիսկ կա պրոբլեմ, դուք այդ պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Շատ մեծ երազանք ունեք, սիրելի Անահիտ, ձեր անձնականի հետ կապված, ձեր այդ երազանքը կատարվում է։ Անցյալ եք թողնում խնդիրները, պրոբլեմները, դժվարությունները, դժբախտությունները և ձեր անձնական ոլորտում, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Անժելա, 43 տարեկան, ամուսնություն կլինի, թե ոչ։ Անժելա, 43 տարեկան, ամուսնություն կլինի, թե ոչ։ Սիրելի Անժելա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որի պատճառով չի լինի ամուսնություն, ձեր ամուսնություն հասկացողությունը, ձեր անձնական երջանկությունը փակված է։ Ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ կա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս անեծքը մաքրեք, ձերբազատվեք այս կախարդանքից, նոր կլինի ձեր կյանքի մեջ ամուսնություն, կլինի հաջողություն։ Սիրանուշ, Սամվել, 34 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սամվելի համար։ Սամվել, 34 տարեկան։ Սիրելի Սամվել, ցույց է տալիս, որ ձեր դատական պրոցեսը ի օգուտ ձեզ չի լինելու։ Բացի դրանից, ձեր այդ նման իրավիճակի պատճառը թուղթուգիրն ու անեծքն է։ Դուք կանգնել եք այդ իրավիճակի առաջ, որովհետև ձեր վրա կա թուղթուգիր և անեծք։ Քանի կա այս թուղթուգիրը, անեծքը, դատական պրոցեդուրան էլ ձեր հաջող չի գնա։ Ձեր խնդիրները հիմնականում թուղթուգրի անեծքի պատճառով է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ձեր դատական պրոցեդուրան գոնե մի քիչ մեղմ լինի, որպեսզի նման իրավիճակների առաջ չկանգնեք։ Մերի, 37 տարեկան, անձնական։ Մերի, 37 տարեկան, անձնական։ Սիրելի Մերի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, երջանկություն, երազանքների, նպատակների կատարում։ Եթե նույնիսկ պրոբլեմ կա, սիրելի Մերի, դուք այդ պրոբլեմից հաջողությամբ դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս ձեր կյանքի մեջ։ Մագա Էդգար, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մագայի ու Էդգարի համար։ Մագա Էդգար։ Կա խնդիրներ, սիրելի Մագա, սիրելի Էդգար, սիրելի Մագա, սիրելի Էդգար, կան խնդիրներ և ձեր խնդիրների հիմնական պատճառը թուղթուգրի նեգատիվի առկայությունն է։ Քանի գնա այդ խնդիրները ավելի կշատանա և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, և առողջական ոլորտում։ Սիրելի Մագա, սիրելի Էդգար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի չլինի ամբողջովին չկանգնեք կոտրած տաշտակի առաջ։ Ռոզա, 21 տարեկան, ինչ է սպասվում։ Ռոզա, 21 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Ռոզա, հաջողություն, երջանկություն, ճանապարհներ, հնարավորություններ, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Ռոզա, ձեր այդ երազանքները, նպատակները կատարվում են։ Հնարավոր է դուք ձեր տարածքից դուրս գաք, երկրից դուրս գաք, ձեզ սպասվում է հաջողություն, սիրելի Ռոզա։ Անահիտ, 18 տարեկան, ապագա։ Անահիտ, 18 տարեկան, ապագա։ Սիրելի Անահիտ, ձեզ սպասվում է հաջողություն և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, երազանքների, նպատակների կատարում։ Ինչ երազանք, նպատակ ունեք, սիրելի Անահիտ, դրանք կատարվում են։ Անգին, 24 տարեկան, աշխատանքի կընդունվեք, թե ոչ։ Անգին, 24 տարեկան, աշխատանքի կընդունվեք, թե ոչ։ Այո, սիրելի Անգին, դուք աշխատանքի կընդունվեք, երազանք, նպատակ ունեք, դուք աշխատանքի կընդունվեք։ Արմինե, 38 տարեկան, ինչ է սպասվում ձեր անձնական կյանքում։ Արմինե, 38 տարեկան, ինչ է սպասվում ձեր անձնական կյանքում։ Կա խնդիրներ ձեր անձնական կյանքում, կա խնդիրներ ձեր անձնական, գիտեք ինչ, ուժեղ պրոբլեմներ կա ձեր անձնական ոլորտում, և անձնական, և գործնական ոլորտում, ամբողջովին փակված է, շուռ եկած վիճակ է, ֆինանսական խնդիրներ է կա։ Գիտեք ինչ, ցույց է տալիս նեգատիվի առկայություն, թուղթուգիր անեծք չէ, բայց ձեր վրա աչք կա, մեծ աչք կա, որը ամբողջովին և ֆինանսն է փակվում, և անձնական պրոբլեմներ, և գործնական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս բացասական էներգիան ձեր վրայից մաքրեք, կլինի հաջողություն։ Ձեր կյանքի բոլոր ոլորտները ամբողջովին գլխի վրա տարած է, անձնականը անձնականի նման չէ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար շնորհակալ եմ։ Տեսնենք։ Լիանա, 40 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի համար։ Լիանա, 40 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Լիանա։ Սիրելի Լիանա, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից դուրս եք գալիս հաղթանակով։ Ինչ երազանք որ ունեք, սիրելի Լիանա, ձեր անձնական ոլորտում ձեր այդ երազանքը կատարվում է։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր անձնական ոլորտում ամբողջովին հաջողություն է, սիրելի Լիանա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Շնորհակալ եմ։ շատ, շատ շնորհակալ եմ։ Հասմիկը 38 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 38 տարեկան։ Սիրելի Հասմիկ, հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Եթե խնդիրներ, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները մնում են անցյալում։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Հասմիկ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների։ Հայ Արփի, 25 տարեկան, ընդհանուր։ Հայ Արփի, 25 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Հայ Արփի, կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում, ձեր գործնական ոլորտում։ Ցույց է տալիս, որ չի ստացվում ոչ անձնականդ, ոչ գործնականդ, ոչ ֆինանսականդ։ Կա խնդիր, կա նեգատիվ, ձեր վրա կա կախարդանք, դուք ամբողջովին գլխի վրա տարած եք, ինչին ձեռ եք տալիս, չի ստացվում, դուք գնում եք, ձեզ թվում է, թե աջ եք գնում, ընդհակառակը, գնում, ընկնում եք փոսի մեջը, ձեր վրա կա նեգատիվ, ձեր ճանապարհները և անձնական, և գործնական, և ֆինանսական ամբողջովին փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս շուռ եկած վիճակը մաքրվելու համար մաքրման գործողություն կատարեք, հենց ձեր վրա կա նեգատիվ։ Արմինե, 44 տարեկան, անձնական։ Արմինե, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Արմինե, կա խնդիրներ ձեր անձնական ոլորտում։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, ձեր մոտ և ֆինանսականն է փակված, և անձնականն է փակված, ամեն ինչ փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս կախարդանքից, այս մագիայից և կլինի հաջողություն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Գոհար, 65 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 65 տարեկան։ Սիրելի Գոհար, Գոհարի վրա կա նեգատիվ, Գոհարի վրա կա թուղթուգիր, Գոհարի վրա կա անեծք, Գոհարի տան մեջ, ազգի մեջ կա պրոբլեմներ և անձնական, և գործնական, կա նաև առողջական խնդիրներ, որպեսզի Գոհարի մոտ ամեն ինչ նորմալ լինի, ոչ մի բան նորմալ չէ, ամեն ինչ թերի է Գոհարի մոտ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս մագիան, այս կախարդանքը Գոհարի վրայից մաքրեք, ազգի վրա կա նեգատիվ, Գոհարի վրայից մաքրեք, կլինի հաջողություն։ Հերիքնաս, 31 տարեկան, երբ կունենաք երկրորդ երեխան։ Հերիքնաս, 31 տարեկան, երբ կունենաք երկրորդ երեխան։ Կա խնդիրներ, կա պրոբլեմներ երկրորդ երեխա ունենալու հետ կապված, և առողջական խնդիր է, և նեգատիվ է, որպեսզի լինի երկրորդ երեխան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի երկրորդ երեխան։ Փակված է ձեր երկրորդ երեխա ունենալու ճանապարհը, հնարավորությունը։ Կա նաև առողջական խնդիրներ, և այդ առողջական խնդիրները նույնպես նեգատիվի արդյունք է։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, շնորհակալ եմ ձեզանից։ Արմինե, 44 տարեկան, ապագան։ Արմինե, 44 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը Արմինեի համար։ Արմինե, 44 տարեկան, սիրելի Արմինե, հաջողություն է ցույց տալիս, հաղթանակներ է ցույց տալիս, երազանքների, նպատակների կատարում է ցույց տալիս։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Եթե նույնիսկ կա խնդիրներ, պրոբլեմներ, խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում։ Հաջողություն է ցույց տալիս։ Անուշ, 48 տարեկան, ապագան։ Անուշ, 48 տարեկան, ապագա։ Սիրելի Անուշ, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, որի պատճառով ապագա չկա։ Դուք ամբողջովին քաոսի մեջ եք, դուք ամբողջովին նեգատիվի խնդիրների, պրոբլեմների մեջ եք։ Սիրելի Անուշ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական, նոր կլինի ապագա, չկա ապագա, փակված է ձեր ապագան։ Անահիտ Ռաֆայել, կհաշտվեք թե ոչ։ Անահիտ Ռաֆայել, կհաշտվեք թե ոչ։ Այո, այո, դուք կհաշտվեք, ձեր մեջ լինելու է հաշտություն։ Կհաշտվեք, Անահիտ Ռաֆայել։ Հովո, 27 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովոյի համար։ Հովո, 27 տարեկան։ Հովոյի վրա կա նեգատիվ, Հովոյի ազգի վրա կա նեգատիվ, փակված է Հովոյի անձնականը, փակված է Հովոյի ֆինանսականը, հնարավոր է նաև Հովոյի վրա անհատական սիրային մագիա կա, Հովոյի անձնականը փակված է, և ազգի վրա կա նեգատիվ, և իրա վրա կա թուղթուգիր, սիրային մագիա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, Հովհաննեսին մաքրեք այս կախարդանքից և ամեն ինչ լավ կլինի։ Փակված է Հովհաննեսի մոտ ամեն ինչ։ Արամ, 24 տարեկան, ֆինանսական։ Արամ, 24 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Արամ, ձեր ֆինանսական ոլորտում մտնում է հաջողություն, մտնում է հաղթանակներ, ինչ նպատակ, երազանքներ ունեք, սիրելի Արամ, ձեր նպատակները, երազանքները կատարվում են ձեր կյանքի բոլոր ոլորտներում, հաջողություն, հաղթանակներ, ֆինանսական ոլորտում նույնպես։ Ձեզանից էլ եմ բոլորիցս շնորհակալ եմ։ Նազելի անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նազելիի համար։ Նազելի անձնական։ Սիրելի Նազելի, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Եթե նույնիսկ կա խնդիր, կա պրոբլեմ, դուք այդ խնդիրից, պրոբլեմից դուրս եք գալիս։ Ինչ նպատակ ունեք, դրանք կատարվում են։ Լիանա։ Լիանա, 35 տարեկան, անձնական։ Լիանա, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Լիանա, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակ, երազանքների, նպատակների կատարում, եթե նույնիսկ կա պրոբլեմ, եթե նույնիսկ կա խնդիրներ, այդ խնդիրները լուծվում են, ձեր դեմ ճանապարհներ է բացվում, ձեր դեմ հնարավորություններ է բացվում։ Հասո Հովո, ընդհանուր, տեսնենք ինչ իրավիճակ է Հասմիկի և Հովհաննեսի մոտ։ Հասմիկ, Հովո, ընդհանուր։ Հասմիկ, Հովո, ընդհանուր։ Կա խնդիրներ Հասմիկի և Հովոյի մոտ։ Կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծվում են, բայց հաջողություն է ցույց տալիս, հարաբերությունների ակտիվացում է ցույց տալիս, եթե նույնիսկ խնդիրներ, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները լուծվում են, հաջողություն է ցույց տալիս Հասմիկի և Հովհաննեսի հարաբերությունների մեջ։ Խնդիրներ էլ եթե կան, այդ խնդիրները լուծվում են։ Նելի, 35 տարեկան, երբ կամուսնանա։ Նելի, 35 տարեկան, երբ կամուսնանա։ Սիրելի Նելի, դուք կամուսնանաք և շատ մոտ ժամանակահատվածում։ Ձեզանից աչքալուսանք եմ սպասում, դուք կամուսնանաք, ձեր երազանքը, նպատակը կկատարվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտերի համար։ Անչափահասներին չեմ նայում։ Աննա, 26 տարեկան, անձնական։ Աննա, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր անձնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս և անձնական, և ֆինանսական ոլորտում։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Հաջողություն է ցույց տալիս, հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, դուք այդ խնդիրները լուծում եք, հաղթահարում եք և դուրս եք գալիս։ Տիեզերքը ձեզ համար նախատեսում է հաջողություն, հաջողություն և երջանկություն։ Շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Աստղիկ, 18 տարեկան, անձնական։ Աստղիկ, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Աստղիկ, երջանկություն կա ձեր անձնական ոլորտում, ամուսնություն, երջանիկ ընտանիք, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Աստղիկ, դրանք կատարվում են։ Երջանկություն է ցույց տալիս ձեր կյանքի մեջ։ Արեն, 22 տարեկան, անձնական։ Արեն, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Արեն, ձեր անձնական ոլորտում հաջողություն, եւ անձնական, եւ գործնական ոլորտում հաջողություն է ցույց տալիս։ Ուղղակի պետք է մի քիչ աշխատասեր եղնիք, մի քիչ ձգտող եղնիք, մի քիչ նպատակներ դնեք ու առաջ գնաք։ Ձեր եւ անձնական, եւ գործնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն եւ հաղթանակներ։ Լիանա, 35 տարեկան, երբ կամուսնանա։ Լիանա, 35 տարեկան։ Կամուսնանա եւ շատ մոտ ժամանակահատվածում կամուսնանա եւ լավ մարդու հետ, կայացած տղամարդու հետ կամուսնանա, կայացած տղամարդու հետ կամուսնանա շատ մոտ ժամանակահատվածում։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Գայանե, 32 տարեկան, անձնական։ Գայանե, 32 տարեկան, անձնական։ Սիրելի Գայանե, ձեր անձնականը փակված է, ձեր անձնականը փակված է, ձեր հայրական ազգի վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Եթե դուք ուշադրություն դարձնեք, հորաքույրներ, հորեղբայրներ, այնտեղ նույնպես կան այդ խնդիրները։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս անեծքի տակից, նոր ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Փակված է ձեր անձնականը, ամբողջովին փակված էր։ Տաթև, 36 տարեկան, երբ կամուսնանա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տաթևի համար։ Տաթև, 36 տարեկան, երբ կամուսնանա։ Կա խնդիրներ մեր սիրելի Տաթևի անձնական ոլորտում։ Գիտեք ինչ, բայց կամուսնանա, ճիշտ է, մի քիչ դժվարություն է ցույց տալիս, բայց կամուսնանա։ Տաթևին տված է ամուսնություն։ Ճիշտ է, մի քիչ խնդիրներ կա, բայց կամուսնանա Տաթևը։ Մոտակա ժամանակ դատարներ չի, մոտակա ժամանակում լինելու է ամուսնություն։ Գերասիմ, 20 տարեկան, անձնական։ Գերասիմ, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Գերասիմ, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, փակված է ձեր անձնականը։ Դուք էլ լավ գիտեք, որ ձեր անձնականը չի ստացվում։ Մենակ անձնականը չէ, եւ գործնականը, եւ ֆինանսականը։ Ոնց որ նստած լինեք, սիրելի Գերասիմ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական, նոր կլինի ֆինանսական, այս նեգատիվը ձեր կյանքի բոլոր ճանապարհները փակում է, սիրելի Գերասիմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Քրիստինե Արծրուն, կլինեք միասին թե ոչ։ Քրիստինե Արծրուն, կլինեք միասին թե ոչ։ Այո, դուք կլինեք միասին։ Քրիստինե Արծրուն, դուք կլինեք միասին։ Մարատ, 43 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարատի համար։ Մարատ, 43 տարեկան, անձնական։ Սիրելի Մարատ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը ամբողջովին փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական, փակված է ձեր անձնականը, սիրելի Մարատ։ Սիրանուշ, 38 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սիրանուշի համար։ Սիրանուշ 38 տարեկան։ Մեր սիրելի Սիրանուշի մոտ հաջողություն է ցույց տալիս, երազանքների, նպատակների կատարում է ցույց տալիս։ Եթե նույնիսկ կա պրոբլեմներ, մեր սիրելի Սիրանուշը այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս է գալիս։ Գայանե 33 տարեկան ընդհանուր։ Գայանե 33 տարեկան ընդհանուր։ Սիրելի Գայանե, հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս, երազանքների, նպատակների կատարում է ցույց տալիս, եթե նույնիսկ կա խնդիրներ, այդ խնդիրները լուծվում են, հաջողություն է ցույց տալիս Գայանեի մոտ, հաջողություն, հաջողություն։ Խաչիկ 45 տարեկան անձնական, Խաչիկ 45 տարեկան անձնական։ Սիրելի Խաչիկ, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ինչ որ երազանք նպատակ ունեք, դրանք կատարվում են, եթե կա խնդիրներ, պրոբլեմներ, այդ խնդիրները, պրոբլեմները լուծվում են։ Լիլիթ Հայկ, Լիլիթ Հայկ անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի և Հայկի համար։ Լիլիթ Հայկ անձնական։ Սիրելի Լիլիթ, սիրելի Հայկ, ցույց է տալիս տրանսֆորմացիոն փոփոխություն, հաջողություն է ցույց տալիս։ Գիտեք ինչ, չսպասված հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից ոնց որ կախարդական ձևով ձերբազատվելու եք, ազատվելու եք։ Եթե նույնիսկ խնդիրներ ու պրոբլեմներ կա, ճակատագիրը ձեր դեմ մեծ հնարավորություններ է բացում, մեծ հնարավորություններ և հաջողություններ է բացում, մեծ տրանսֆորմացիա, նեղությունը, դժվարությունը թողնում եք և ձեր դեմը հաջողության ճանապարհն է։ Սուրո 43 տարեկան անձնական։ Սուրո 43 տարեկան անձնական։ Սիրելի Սուրո, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ տարօրինակ իրավիճակ է, ֆլիրտ կա, բայց անձնական չկա, բայց ձեր անձնական կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որի հետ կլինի ամուսնություն, որի հետ կլինի երջանկություն, կլինի ամուսնություն, կլինի ընտանիք, սիրելի Սուրո։ Ձեր այդ ֆլիրտի ժամանակահատվածը կանցնի։ Լաուրա, 55 տարեկան, անձնական։ Լաուրա, 55 տարեկան, անձնական։ Սիրելի Լաուրա, ձեր անձնական ոլորտում հաջողություն է։ Ինչ նպատակ երազանք որ ունեք, դրանք կատարվում են։ Եթե նույնիսկ խնդիր ու պրոբլեմ կա, դուք այդ խնդիրն ու պրոբլեմը թողնում եք անցյալում։ Կիմա, 45 տարեկան, անձնական։ Կիմա, 45 տարեկան, անձնական։ Սիրելի Կիմա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, ձեր վրա կա կախարդանք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձեր անձնականը փակված է, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական։ Անուշ, 48 տարեկան, ընդհանուր։ Անուշ, 48 տարեկան, ընդհանուր։ Սիրելի Անուշ, կա խնդիրներ, կա պրոբլեմներ, բայց այդ խնդիրները, պրոբլեմները լուծվում են։ Ճիշտ է, դուք մենակ եք, ձեր կողքը մարդ չկա, բայց ձեր կողքը Աստվածն է, ինքը ձեզ օգնում է, այդ խնդիրներից, պրոբլեմներից դուք կկարողանաք դուրս գալ, կկարողանաք, ճիշտ է, մի քիչ դժվար է, բայց դուրս կգաք։ Սոֆիա, 34 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոֆիայի համար։ Անձնական ոլորտում հաջողություն կա Սոֆիայի և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում։ Եթե նույնիսկ պրոբլեմներ կա, այդ պրոբլեմները լուծվում են։ Հաջողություն է Սոֆիայի և անձնական, և ֆինանսական ոլորտում։ Հաջողություններ է, եթե խնդիրները կա, խնդիրները հաղթահարում դուրս է գալիս Սոֆիան։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Արփինե, 36 տարեկան, անձնական։ Սիրելի Արփինե, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Եթե խնդիրները կա, պրոբլեմները կա, դրանք թողնում եք անցյալում, ձեզ ապագայում սպասվում է հաջողություն, երջանկություն։ Լուսինե, 18 տարեկան, անձնական։ Լուսինե, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Լուսինե, ձեր անձնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում է ցույց տալիս։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Կարինե, 41 տարեկան, անձնական։ Կարինե, 41 տարեկան, անձնական։ Սիրելի Կարինե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն։ Ինչ նպատակ որ ունեք ձեր անձնական ոլորտում, դա կատարվում է։ Դուք շատ մեծ երազանք ու նպատակ ունեք, ձեր այդ շատ մեծ երազանքն ու նպատակը կատարվում է։ Խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր անձնական կյանքի մեջ մտնում է հաջողություն, սեր, հաջողություն, ամուսնություն։ Հերմինե, 28 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 28 տարեկան։ Սիրելի Հերմինե, հաջողություն է ցույց տալիս և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում ցույց է տալիս հաջողություններ։ Սյուզի Մհեր, միասին կլինեք, թե ոչ։ Սյուզի Մհեր։ Ոչ, սիրելի Սյուզի, սիրելի Մհեր, դուք միասին չեք լինի, ձեր վրա կա նեգատիվ, ոչ միայն միասին չեք լինի, նաև դուք չեք կարողանա առանձին ձեր անձնականը կարգավորել։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նեգատիվից դուրս եկեք, նոր կլինի անձնական երջանկություն։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ, ուղարկեք ձեր լայքերը, գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով հայտնեք ձեր շնորհակալությունը։ Հասմիկ 49 տարեկան, աշխատանք ոնց կլինի։ Հասմիկ 49 տարեկան, աշխատանք։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, և ձեր անձնական ոլորտում, և ձեր ֆինանսական ոլորտում, և ձեր աշխատանքային ոլորտում։ Ձեր վրա կա նեգատիվ, որը ձեր մոտ ամեն ինչ դարձնում է գլխի վրա, և անձնականը, և աշխատանքը, և առողջականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի աշխատանք, նոր կլինի հնարավորություն։ Ձեր կյանքը ամեն ինչը կիսատ է, ամեն ինչը թերի է, ոչ մի ավարտ գործ չկա, ամեն ինչ քանդված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, նոր կլինի աշխատանքի հնարավորություն։ Փակված էր ձեր մոտ ամեն ինչ։ Նվեր Հայկուի, կլինեք միասին թե ոչ։ Նվեր Հայկուի, կլինեք միասին թե ոչ։ Նվեր Հայկուի, կլինեք միասին թե ոչ։ Կա դժվարություններ, բայց կլինեք միասին։ Մի քիչ դժվարություններ կա, բայց դուք այդ դժվարությունները կհաղթահարեք, կհանեք։ Կլինեք միասին։ Ոչ, սիրելիս, ես ապրում եմ Հայաստանում, ես ապրում եմ Երևանում, Վրաստանում չեմ ապրում։ Ես օնլայն նույնպես կարող եմ աշխատել, դուք կարող եք տեսազանգով նույնպես ինձ դիմել։ Շնորհակալ եմ։ Վաչիկ, 52 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վաչիկի համար։ Վաչիկ, 52 տարեկան։ Սիրելի Վաչիկ, հաջողություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ կան խնդիրներ, պրոբլեմներ, դուք այդ խնդիրները, պրոբլեմներով դուրս եք գալիս։ Ձեր կյանքի մեջ մտնում է հաջողության ժամանակաշրջան և անձնական, և գործնական, և ֆինանսական ոլորտում։ Արփի Ռաուլ, կլինեք միասին թե ոչ։ Արփիկ Ռաուլ։ Այո, կլինեք միասին։ Արփի Ռաուլ, կլինեք միասին։ Կլինեք միասին։ Մարտին, 35 տարեկան, կամուսնանաք թե ոչ։ Մարտին, 35 տարեկան, կամուսնանաք թե ոչ։ Այո, սիրելի Մարտին, դուք կամուսնանաք և շատ շուտ կամուսնանաք, ձեզանից էլ աշկա լուսանք եմ սպասում։ Կամուսնանաք, սիրելի Մարտին։ Վանուհի, 19 տարեկան, կամուսնանա թե ոչ։ Վանուհի, 19 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վանուհու համար։ Վանուհի, 19 տարեկան։ Սիրելի Վանուհի, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, դրա պատճառով էլ նույնիսկ եթե լինի ամուսնություն, դա ձեզ չի ուրախացնի, ընդհակառակը կլինի խնդիրներ և պրոբլեմներ։ Սիրելի Վանուհի, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը, այս մագիան ձեր վրայից մաքրեք, կլինի և ամուսնություն, կլինի և անձնական երջանկություն։ Մանուշակ Նարեկ, կամուսնանաք թե ոչ։ Մանուշակ Նարեկ, կամուսնանաք, կլինեք միասին թե ոչ։ Մանուշակ Նարեկ։ Այո, այո, կլինեք միասին, կամուսնանաք։ Հայկ, 35 տարեկան, կամուսնանա թե ոչ։ Հայկ, 35 տարեկան, կամուսնանա թե ոչ։ Սիրելի Հայկ, Հայկի վրա կա թուղթուգիր, Հայկի վրա կա անեծք, որի պատճառով իր ամուսնությունը փակված է, չի ամուսնանա, քանի կա այս նեգատիվը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Հայկ, մաքրման գործողություն կատարեք, նոր կլինի ամուսնություն։ Լիանա Արմեն, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիանայի ու Արմենի համար։ Լիանա Արմեն։ Կա դժվարություններ, սիրելի Լիանա, սիրելի Արմեն, բայց այդ դժվարությունները հաղթահարելի են։ Ձեր կյանքի մեջ կլինի հաջողություն, կլինի երջանկություն, այդ դժվարություններից էլ դուք շատ արագ դուրս կգաք։ Կարինե, 38 տարեկան, երբ կամուսնանա։ Ոյ, Աստվածածին ջան։ Կարինե, 38 տարեկան, երբ կամուսնանա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Սիրելի Կարինե, դուք կամուսնանաք շատ շուտ ժամանակահատվածում, շատ մոտ է ձեր ամուսնությունը, ձեզանից էլ աշկա լուսանք եմ սպասում, դուք կամուսնանաք, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վարդան, 29 տարեկան, անձնական։ Վարդան, 29 տարեկան, անձնական։ Սիրելի Վարդան, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, փակված է ձեր անձնականը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական, փակված է ձեր անձնականը, սիրելի Վարդան։ Յանա և Էդվարդ, երբ կամուսնանան։ Յանա, Էդվարդ, երբ կամուսնանան։ Սիրելի Յանա, սիրելի Էդվարդ, ընդհանրապես կա պրոբլեմներ, կա պրոբլեմներ, չեմ տեսնում ամուսնություն, խնդիրներ կա, կա նեգատիվ, որը փակում է ձեր ամուսնության ճանապարհը, փակում է, կա թուղթուգիր, կա անեծք, որը փակում է ձեր ամուսնության ճանապարհը, բաժանություն է ցույց տալիս։ Այո, այո, դուք կարող եք նաև ինձ դիմել, ես էքստրասենս պարահոգեբան եմ, ես նաև մարդկանց ոչ միայն կանխատեսում եմ կատարում, նաև մաքրման գործողություն եմ կատարում, ես հիվանդների հետ եմ աշխատում, ես երեխաների վրայից եմ վախերը և բոլոր տեսակի նեգատիվները մաքրում։ Այո, դուք նաև կարող եք անհատական ինձ դիմել, կարող եք նաև, եթե մարդ եք, դուք ունեք ծանոթ ձեզ համար էքստրասենս, պայծառատես, որին ավելի եք վստահում, կարող եք և իրեն դիմել, բայց ես նույնպես մարդկանց վրայից դրանք մաքրում եմ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես Երևանում եմ հիմա, ես Երևանում եմ։ Ալիք, 29 տարեկան, ֆինանսական, Ալիք, 29 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Ալիք, ձեր ֆինանսական գործնական ոլորտում հաջողություն, հաղթանակներ, երազանքների նպատակների կատարում, ինչ երազանք նպատակ որ ունեք, դրանք կատարվում են։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Արկադի, 39 տարեկան, անձնական։ Արկադի, 39 տարեկան, անձնական։ Սիրելի Արկադի, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս ընտանիք, ցույց է տալիս երազանքների նպատակների կատարում։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Արկադի, դրանք կատարվում են, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Արմինե, 41 տարեկան։ Սիրելի Արմինե, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողություն, մտնում է հաղթանակներ, մտնում է երազանքների, նպատակների կատարում։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները ձեր կյանքի միջից գնում է, վերանում է, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Արմինե։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Գրանցվեք իմ ալիքներին։ Ես TikTok-յան ալիքներ ունեմ, YouTube-յան ալիքներ, Telegram-յան ալիքներ, Facebook-յան ալիքներ, Odnoklassnik, գրանցվեք, սիրելիներս, իմ ալիքներին, նման ձևով դուք ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Իմ հեռախոսահամարը իմ բոլոր ալիքների վերևում գրած է, իմ կոնտակտային տվյալները։ Վռամ, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վռամի համար։ Վռամ, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Վռամ, գործնական ոլորտում, անձնական ոլորտում, տեսնենք։ Սիրելի Վռամ, ձեր վրա կա նեգատիվ, փակված է և ձեր անձնականը, փակված է և գործնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս կախարդանքը ձեր վրայից մաքրեք, որովհետև ոչ գործնական կլինի, ոչ էլ անձնական կլինի։ Էլեն 24 տարեկան անձնական։ Էլեն 24 տարեկան անձնական։ Սիրելի Էլեն, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթ ու գեր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Ձեր անձնականը փակված է, սիրելի Էլեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր անձնականը բացվի, և անձնականը, և գործնականը, ամեն ինչը փակված է։ Լիանա Արման, կլինեք միասին, թե ոչ։ Լիանա Արման։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը, կլինեք միասին, թե ոչ։ Այո, կլինեք միասին։ Լիանա Արման, դուք կլինեք միասին։ Սյուզի Մանվել, կլինեք միասին, թե ոչ։ Սյուզի Մանվել։ Ոչ, սիրելի Սյուզի, սիրելի Մանվել, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթ ու գիր, դրա պատճառով դուք չեք լինի միասին, որպեսզի լինեք միասին, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի միություն, նոր կլինի անձնական երջանկություն։ Արմինե Արթուր, կմիանաք, թե ոչ։ Արմինե Արթուր, կմիանաք, թե ոչ։ Ոչ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, սիրելի Արմինե, սիրելի Արթուր, դրա պատճառով չեք միանա, բացի դրանից էլ այդ նեգատիվը չի թողնի, որ առանձին դուք ձեր անձնականը կարողանաք կարգավորել։ Հովո Մայրյան, կլինեք միասին, թե ոչ։ Հովո Մայրյան, կլինեք միասին, թե ոչ։ Այո, կլինեք միասին։ Հովո Մայրյան, դուք կլինեք միասին։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Արեգ Նարեկ, Արեգ Նարեկ, կլինեք միասին, թե ոչ։ Արեգ Նարեկ։ Այո, կլինեք միասին։ Սիրելի Արեգ, սիրելի Նարեկ, դուք կլինեք միասին։ Անահիտ Արտուր, կլինեք միասին, թե ոչ։ Ոչ, դուք չեք լինի միասին, և ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, և Անահիտի, և Արտուրի, և առանձին, առանձին, և Անահիտի, և Արտուրի վրա կա թուղթ ու գիր, կա անեծք, դրա պատճառով չեք լինի միասին, չեք էլ կարողանա ձեր անձնականը դասավորել, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր անձնական կյանքի մեջ փոփոխություններ կմտնի, հաջողություն կմտնի։ Նարեկ, 25 տարեկան, ապագա։ Նարեկ, 25 տարեկան, ապագա։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սիրելի Նարեկ, ձեզ ապագան սպասում է հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում, եթե նույնիսկ խնդիրներ ու պրոբլեմներ կա, սիրելի Նարեկ, այդ խնդիրներից, պրոբլեմներից դուք դուրս եք գալիս։ Արմինե, 52 տարեկան, գործնական։ Արմինե, 52 տարեկան, գործնական։ Սիրելի Արմինե, ձեր կյանքի մեջ գործնական ոլորտում հաջողություն է լինելու։ Ձեր սեփական գործը, ձեր ցանկացած աշխատանքը, աշխատավարձի բարձրացում, ձեր գործնական ոլորտում, եթե նույնիսկ կան պրոբլեմներ, այդ պրոբլեմները լուծվում են։ Ձեր կյանքի մեջ հաջողության ժամանակաշրջան է։ Մանե Սաշա, Մանե Սաշա, կլինեք միասին, թե ոչ։ Մանե Սաշա, կլինեք միասին, թե ոչ։ Կա խնդիրներ, կա պրոբլեմներ։ Այո, կան խնդիրներ, կան պրոբլեմներ, բայց դրանք լուծվելու են, դուք կլինեք միասին։ Զարա, 27 տարեկան, անձնական։ Զարա, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Զարա, ձեր անձնական ոլորտում։ Սիրելի Զարա, ձեր վրա կա թուղթուգեր, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, կլինի անձնական։ Սուսաննա, 25 տարեկան, ապագա, անձնական։ Սուսաննա, 25 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սիրելի Սուսաննա, հաջողություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում, հաջողություն է ցույց տալիս, եթե խնդիրներ են, պրոբլեմներ կա, այդ խնդիրները, պրոբլեմները լուծվում են, հաջողություն կա ձեր անձնական ոլորտում։ Քրիստինե, 46 տարեկան, անձնական։ Քրիստինե, 46 տարեկան, անձնական։ Սիրելի Քրիստինե, ձեր անձնական ոլորտում շատ մեծ և ուրախ անակնկալ է լինելու։ Դուք նույնիսկ զարմանալու եք, եթե նույնիսկ խնդիր ու պրոբլեմներ կա, սիրելի Քրիստինե, այդ խնդիրները, պրոբլեմները ջնջվում են։ Ձեր անձնական ոլորտում մեծ ուրախ անակնկալ է լինելու։ Սեդրակ, 30 տարեկան, անձնական։ Սեդրակ, 30 տարեկան, անձնական։ Սիրելի Սեդրակ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք, նպատակ, որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, այդ խնդիրից, պրոբլեմից դուք կարողանալու եք ձերբազատվել։ Սիրելի Սյուզի, գրեք ձեր տարիքը։ Սյուզի 76 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Սյուզի, ձեր կյանքի բոլոր ոլորտներում, և գործնական, և անձնական, և առողջական, կա խնդիրներ։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց այդ խնդիրները լուծելի են։ Ճիշտ է, դժվարություններ կա, բայց այդ դժվարությունները լուծելի են։ Մխիթար 29 տարեկան։ Մխիթար 29 տարեկան։ Սիրելի Մխիթար, ձեր վրա կա թուղթուգեր, ձեր վրա կա անեծք, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ձերբազատվեք այս կախարդանքից, այս մագիայից և ձեր կյանքի մեջ կմտնի հաջողություն։ Քանի կա այս նեգատիվը, խնդիրներ, խնդիրներ, խնդիրներ կլինեն։ Շուշաննա, 33 տարեկան։ Շուշաննա, 33 տարեկան։ Սիրելի Շուշաննա, ձեր կյանքի մեջ մտնում է հաջողության ժամանակաշրջան, խնդիրներից ձերբազատվել, պրոբլեմներից ազատվելու ժամանակաշրջան է մտնում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Ռուզաննա, 30 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Սիրելի Ռուզաննա, ցույց է տալիս հաջողություն, հաղթանակներ, երազանքների, նպատակների կատարում։ Եթե պրոբլեմներ կա, դուք այդ պրոբլեմներից կարողանալու եք ձերբազատվել։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Ռուզաննա։ Այսքանը, սիրելիներս, այսօր ավարտում եմ իմ ուղիղ եթերը։ Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի եմ մտնում, 2 ժամով եմ մտնում ուղիղ եթեր։ Եթե դուք ծանոթներ ունեք, բարեկամներ ունեք, հարազատներ, ովքեր որ ունեն էքստրասենսի, պայծառատեսի լսելու կարիք, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ես ամեն շաբաթ կիրակի 2 ժամով մտնում եմ ուղիղ եթեր, թող իրենք էլ մասնակցեն։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Թող իրենք էլ մասնակցեն այս ուղիղ եթերներին, իրենք էլ իրենց հետաքրքրող, հուզող հարցերը տան, ես էլ մեծ ուրախությամբ, մեծ սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Գիտեք ինչ, իմ ուղիղ եթերները միայն կանխատեսման համար չեն։ Դուք կարող եք ձեր երազների մասին հարցնել, դուք կարող եք ձեր հետաքրքրող, ցավող պրոբլեմների մասին հարցնել, ես ձեր էներգետիկայի մասին հարցնել, ես մեծ սիրով Ես մեծ սիրով ձեր այդ հարցերին կպատասխանեմ։ Սահակ 27 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սահակի համար։ Սահակին էլ նայեմ ու վերջացնենք։ Սիրելի Սահակ, հաջողություն, երազանքների, նպատակների կատարում, հաջողություն և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, եթե նույնիսկ խնդիրներ, պրոբլեմներ կա, այդ խնդիրներն ու պրոբլեմները լուծվում են, սիրելի Սահակ։ Հաջողություն է ցույց տալիս։ Այսքանը, սիրելիներս, այսքանը լայքեք, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր բարի խոսքերի համար։ Գրանցվեք իմ ալիքներին։ Շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Այսքանը, այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։ Մի քիչ շուտ էլա, բայց ոչինչ։